Շնորհակալություն պարոն Զաքարյան, որ համաձայնեցիք այս զրույցին։ Մեկ տարի առաջ այսօրը դուք մեկն եք, որ դուք եք, չէ՞, ազգային ժողովի մոտ եք։ Չէ, ես Արցախում եի։ Հա, այդ ժամանակ դուք դեռ Արցախում եք, ճիշտ է։ Մեր նախորդ զրուցակիցը պարոն Ախոյանն էր ազգային ժողովում այդ ժամանակ, որովհետև նոյեմբերի գիշերը լույս 10 ստորագրվեց Չարաբաստիկ կապիտուլյացիան։ Գործեցինք Արցախը, հիմա կարող ենք ասել, որ Արցախն ամուսնության, որովհետև այսօր Հայաստանի գործող իշխանությունները կարծես որևէ աներեք չունեն Արցախի մասով, ամեն ինչ ռուսների եւ ադրբեջանցիների այսպես քմահաճույքի կամ որոշումների ներքո է Արցախում։ Կանգնեցինք Հայաստանում մեծագույն վտանգների առաջ, գործնելու նաեւ Հայաստանի մի մեծ մաս, ինչ ունեցանք մեկ տարի առաջ, ինչ եղավ մեկ տարի առաջ, ինչ հիշեք դուք այդ օրերին Արցախից եւ ինչ ունենք մեկ տարի անց, խնդրեմ։ Դե մեկ տարի առաջ այսօրը ես Արցախում էի եւ այնտեղ սկսվել էր որտեղ որ ես էի գտնվում մեծագույն թալանը եւ արտաքսումը հայության արտահանումը, հա, տեղահանումը, ավելի ճիշտ արտահանում սխալ բառ օգտագործեցի։ Տեղահանում էին հայությանը զրկելով նրանց գոյատևելու որևէ հնարավորությունից, այնտեղ թեկուզ որպեսզի մարդիկ չմնան, ես այդ մասին շատ եմ խոսել, չեմ ուզի կրկնվեմ, համատարած թալաներ տեղի ունենում, միևնույն ժամանակ մեր տղաներից շատերը այո եկել էին եւ ազգային ժողովում էին, այդ ժամանակ փորձում էին ինչ որ ձև, ուրեմն կանխել հետագա զարգացումները, բայց ցավոք սրտի քաղաքական այսպես կոչված էլիտան եւ նաեւ այդ ժամանակ ընդդիմություն հայտարարած ուժերը հետագայում տեսանք թե ինչու, որտեվ ընտրություններից հետո հասկացանք, դավաճանությունները տեսանք, ցավոք սրտի այսպես ասած տիրություն չարեցին այդ որոշ ժամանակ անիշխան պետությանը եւ դրա համար այսօր հայտնվել ենք այնտեղ այն փոսի մեջ, ինչի մեջ որ այսօր մենք բոլորս տեսնում ենք ամբողջ ազգով, ամբողջ երկրով հայտնվել ենք։ Մեկ տարի անց, թե 10 տարի անց, թե 100 տարի անց արդեն տարբերություն չի անում, որովհետև ուշացած գործը ուշացած է արդեն։ Որ ասում եմ գնացքից ուշացել ես մի րոպե, թե 10 րոպե, թե մի ամբողջ օր տարբերություն չկա, գնացքը գնացել է։ Հիմա մնում է, որպեսզի հաջորդ գնացքին գոնե հասցնենք։ Իհարկե պետք չի ամբողջովին հուսաթափվել, հուսաթափվողները իհարկե բռնում են արտագաղթի ճանապարհը, ամենահեշտ ուղին է ուրեմն թքել հեռանալ հայրենիքը, դա ես նույնպես համարում եմ ինչ որտեղ նաև դավաճանություն, արդեն սկզբունքների դավաճանություն է դա, եթե դու պայքարող տեսակ ես եւ եթե քո համար թանկ է հայրենիքը, ապա դու նույնիսկ այդ ձևով նրան չես կարող դավաճանել, այսինքն գնալ հեշտ կյանքի, թողնել ուրեմն հեռանալ հայրենիքը եւ թողել բախտի քմահաճույքին։ Եվ դրա համար կներեք կոկորդս մի քիչ վատառողջ է։ Եվ դրա համար այսօր խոսել թե մեկ տարի առաջ ինչ եւ այլն արդեն կարծում եմ անիմաստ։ Հիմա պետք է խոսել այսօրվա եւ վաղվա մասին, որտեւ ամեն օր մենք արտանում ենք մի նոր նոյեմբերի 9, մի նոր նոյեմբերի 10, ուրեմն լսելով։ Եթե լսում ես, որ ադրբեջանցի ասքյարը ուրեմն այսպես եկել է ու ոնց էին ֆազենտաներում ստրուկներին իրանց հարազատների աչքի առաջ եւ այսպես ատրճանակով մոտիկ դիստանցիայից կրակել է, դա նվաստացման վերջին աստիճանն է, որ մեզ հասցրեց այս դավադիր, այս դավաճան, այս սրիկա, այս ծախված յաների իշխանությունը։ Յաներ, ես ասում եմ այն մարդկանց, ովքեր որ յան ազգանուն են կրում, բայց ես նրանց հայ չեմ կարող համարել եւ չի կարող, ես համոզված եմ, պատրաստ եմ ուրեմն ամեն ինչի վրա, այսպես ասած, ժողովրդական լեզվով գրած գալ, որ ընդդեմ մի բան են չի գենետիկայում, որովհետեւ չի կարող հայը ինչքան էլ դու նվաստացած անձնավորություն ունես կյանքովդ մեկ, ինչքան էլ քեզ ծաղրած ձեռարած, ինչքան էլ դու ճղճիմ ուրեմն արած լինես, երբ որ քեզ հնարավորություն է տրվել, դու պետք է փորձես
դուրս գալ այդ վիճակից, ոչ թե բոլորին սարքես քո նման ճղճիմ ու նվաստացած, որպեսզի դու մեջները տղա երևաս։ Այդ են անում այսօրվա իշխանավորները, այդ պարտքով պիվա խմողները։ Հասկանում եք, ոչ թե իրանք այդ իրաց տրված հնարավորությունից օգտվեցին եւ փորձեցին գոնե մտնել մարդկային, այլ իրենք բոլորին փորձում են դարձնել իրանց նման, երկիրը ուզում են կզածնեն, որ իրանց նման կզած բոլորը լինեն, որ իրանք այդ կանգնածների մեջ, մեջքուղիների մեջ, գլուխը բարձրների մեջ չերևան, համար հերոսներին ուրեմն նվաստացրեցին, հերոսությունը դարձեցին, հերոս բառը բաժանում են, ասենք, ուզում ես մնաց, առ քեզ հերոս, քեզ Արցախի հերոս, քեզ այդ Արցախի հերոսը այնպեսի մի հատ բան, Արցախի հերոսներին տեսնում ենք, մենք զգաստանում ենք, այսօր Արցախի հերոս տալիս են մարդկանց, նայում ես, ինչ ասեմ, ես այդ բաներին հանգարց չմտածեմ, որ ինչ որտեղ կնախանձե որ մեկին, բայց չի կարելի, հերոս բառը դարձել է, այնքան են իջացրել դրա սանդղակը, հերոսի սանդղակը, որպեսզի վերացնեն հերոսներին իրական, որպեսզի իրական հերոսին, երբ որ բռնում են, գլխատում են, սպանում են, չգիտեմ, դատում են եւ այլն, խոսացող չլինի։ Ես ուզում եմ դուք այսպես ձեր դիտարկումները արդեն ամուսնացան, բայց նոյեմբերի 8-ի Երևան, Շուշի, մատուցներից կրակոցը խաղաղ, այսպես քաղաքացիական անձերի վրա, մեկը սպանվեց, երկուսը թե երեքը վիրավորվեցին, ովքեր իրենց աշխատանքն էին ուղղակի իրականացնում, ինչպես դուք ասացիք, այդ հեռավորության վրա։ Ինչ էր, ինչ զգուշացում էր, ինչ էր իրենից ներկայացնում, ստորացում էր, այո, ստորացում, որ այսպես նեյտրալ հատվածում, եթե այդպես կարող ենք ասել, այսպիսի բանի իրականացել։ Անպատժելիության արդյունք։ Եթե արյան դիմաց արյունով վրեժ չես առնում, ուրեմն դա արյունը շատանալու է։ Մորթելու են քեզ։ Տրակտորիստին խփեցին Մարտակերտում, ինչ եղավ։ Մեր զինվորներին նոյեմբերի 9-ից հետո որ սպանել են Երասխում եւ այլ հատվածներում, Վարդենեսում եւ այլն, ինչ ա եղել դրա փոխարեն, ասեմ, որևէ մեկը իր կյանքով պատասխան տվել է մեզնից խլած այդ կյանքերի համար, ոչ։ Իսկ ես ասեմ ժամանակին 14 թվականից ես գիտեք, որ բանակի հետ ուղիղ շփման մեջ եմ եղել եւ նույնիսկ մի անգամ բախտ է վիճակվել մասնակցել եւ բավականին շատ այսօր մի անգամ մի ուրիշ տեղ նորից հարցազրույցի ասեցի, որ բավականին շատ ունեմ մատերիալներ եւ վիդեո եւ այլն, որ այն ժամանակ երբ որ մեր զինվորներից մեկին սպանում էին ադրբեջանցիները, իհարկե այդ մասին չէր այդպես բարձրաձայնվում գոռում գոչում են, բայց անպայման ադրբեջանցիները իրենց կորուստներով էին պատասխան տալիս։ Եվ միայն այդ պատճառով էր, որ ադրբեջանցին հաջորդ օրը նորից չէր շարունակում սպանությունները եւ այլն, այլ մտածում էին այդ ամեն ինչը անելուց առաջ։ Իսկ եթե այն ժամանակ այդպիսի պատասխան չլիներ, ճիշտ է, մենք տարեկան բավականին շատ զոհեր տալիս էինք, բայց հավատացեք, նրանք եռապատիկ, քառապատիկ, շատ դեպքերում տասնապատիկ ավելի զոհեր էին տալիս իրենց կատարած հանցագործության համար։ Եվ դա ինչ-որ զսպաշապիկ էր որպես հանդիսանում։ Իսկ երբ որ տեսնում են, որ ոչ մի բան պատասխան չկա, մուսուլմաններ լինեին, հիմա ջիհադ էին հայտարարել եւ աշխարհով մեկ, որտեղ որ հենց այդպես շաննման պետքա սատկացնեն բոլորին, որտեղ որ հանդիպեին։ Ասեին ում հնարավոր ձերքը հնարավորություն կա սատկացրեք։ Դուք պատկասպեք այն մի հատ սևական մի հատ նեգր ուրեմն նարկոմանի պոլիսները սպանեցին Ամերիկայում, ամբողջ աշխարհը գոռում էր, որ սև կյանքերը նշանակություն ունեն, Black Lives Matter, հա։ Այսօր գնացել են մարդը թույլատրությամբ մտել աշխատել, եկել է գլխից խփել է։ Հիմա այսօր դուք լսում եք, ասենք նույն Բրիտանիան, որ երեք մթոմ ինչ ա ընդունել, ցեղասպանությունը, եսիմ ինչա վերցել Իսրայելը եւ այլն, հա։ Լսել եք մեկը հետնի ասի, որ Armenian Lives Matter, հա, որ հայի կյանքը նշանակություն ունի, որովհետեւ այս չմոները այդտեղ սուս, հա, մի ինչ-որ այնտեղ դեպուտատիկի մակարդակով հայտարարություն եմ, այդ վախկոտ թռածի մակարդակով ինչ-որ հայտարարություն եմ, այսօր պիտի քանդեն, ջարդեն, այն Արայիկ Հարությունյանը ինչ անդե որ դրել էր խամաճիկը, նա պիտի, ասենք, գիտեք ինչ պիտի բարձրացնի, այսօր մեր փողոցները պիտի լցված լինեին, մարդիկ դուրս եկած գոռային ջարդեին, թեկուզ տեղ ջարդեին, ասեն, որ մեր հայ տղուն տեց եկել են, գլխից խփել են, դուք դե կա գնացեք կաֆեները տեսեք, իմի նստած կայֆաբատ են ելնում, որտեվ իրանց տղուն չեն խփել։
Այսօր մենք պիտի ջարդեինք ամեն ինչ ստեղ։ Մենք պիտի այսօր փողոցից տուն չգնանք, ոսկե արա դուքս մարդուն թույլ են տվել գատեր գործանի, ընդամենը բան որ եկել է ջուրա քաշում, գազ գլխից խփես, մենք էսես դե ընտրել ենք էլի պաշշողլի դա, հա? Տենց հայ դա կյանքը։ Այսինքն մեզ ուրեմն իրանք են ասում ուրեմն սրանց հասնում է։ Գնացեք էլի խփեք։ Տրակտորիստի խփեցին, մի ասենց ասեցին, «Օյո, տրակտորիստի խփել են»։ Ուսյո, բրծավ։ Վրեժ լուծվեց։ Բնակ այդ տրակտորիստի ընտանիքն է, որ հիմա այդ ցավը ազում։ Մոռացան գնալ։ Հիմա ես էլ 2 օր խոսանք սենց, հա, կմոռանանք կգնալ։ Ես ասում եմ, այսօր պիտի փողոցը մարդիկ պիտի տուն չգնային։ Պիտի փողոց լցված շուշեկը ջարդեին ստեղծեն, արա, հելեք գնացեք մի բան արեք, արա։ Հայերին կոտորում են, արա, գալիս են գլխից խփում են, արա։ Ոտքով գալի գլխից խփում գնում արա։ Բա հելեք գնացեք, այստեղ ես վեր ընկի, արա, գնա, արա։ Նույնն էլ ընդ է Արցախում։ Պետք է այսօր այդ շենքը քար քանդեին ուրեմն։ Ասեն որ դու մեր տերն ես, թե մեզ տերություն չես անում, արա, քեզի պրեզիդենտիկ են ընտրի, արա, գնա բա մի բան արա, արա։ Քո քաղաքացուն այսօր գյուլել են իրանց լեզվով ասած, արա։ Վեր եք ընկե տունը որ ինչ։ Քանի օքե այսօր բողոքի ցույց, դուք պատկերացնում եք մի հատ հանգած զինվորի խփում էր գնում էին ՊՆ-ի դեմը, ճղում էին հետևները, չէ՞։ Այսօրվա դեպուտատները առած ակտիվիստ էին կոչվում։ Բա քիչ են այսօր փողոց դուրս եկել իրանք, մանդատներով սենց հաղնեն գոռան ասեն որ օրա մեր հայի սպանել են արա։ Ուր են բա։ Մենք դες գերեմ պաթետիկ մի հատ բան են գերել որ դա հա։ Բայց ախր բան այլի, ախր ամոթ այլի։ Հետարանքը տենում են տենց ասում են ուրեմն սենց հասնում, ինչքան կարաք սատկացրեք։ Արդեն իրանք են մեզ ասում սատկացրեք։ Հասկանում եք ինչ աշճանի ենք մենք իջել։ Ինչ մակարդակի ենք հասել։ Նորից եմ ասում, այսօր պիտի բան ու գործ մարդիկ թողեն, հելնեն, այսօր ամբողջ օրը ես ինտերվյուների ու բաների եմ, որտեվ սիրտս տրաքում է, պիտի գնամ գոնե խոսամ չմեռնեմ, որ չի կարելի, այրան դիմաց պիտի արուն վերցնենք։ Պետք է արուն վերցնենք։ Ուրիշ ձև չկա, չեք կանգնածի, վաղը ձեր երեխուն են սատկացնելու, նույն ձև։ Վաղը Մոսկվաների մենք ձեզ մորթելու, նույն ձև։ Որտեղ պատայի ձեզ սատկացնելու են, որովհետև եթե դու այրան դիմաց, քո սպանվածի դիմաց վրեժ չես առնում, էդի կոչվում է սատկացնել քեզ, ոչ թե սպանել։ Որ սպանել դու գրում վրեժ ես լուծում, ասում են որ վենդետա եղավ, վրեժ է լուծել։ Ու վախենում են, մտածում են երկրորդ անգամ։ Չի կարելի։ Այսօր երեկոյան իշխանասարում էր հայ եւ ադրբեջանցիների միջև ծեսկոպուտ է եղել, ամրաշինական աշխատանքներ են իրականացրել մեր զինվորները եւ այսպես ադրբեջանցիները փորձել են խոչընդոտել Հայաստանի տարածքում հայ հողի վրա, իրենք որոշում են որ պետք է խոչընդոտեն մեր զինվորի աշխատանքը։ Պլյուս խաղաղապահներն են խառնվել, բայց իրավիճակը լարված է։ Իրանք չեն որոշել, դուք եք որոշել։ Մեր իշխանություն կոչված դա որոշել է, ով է թողել որ գան մտնեն մեր հողի մեջ իրանք զենքով զինված։ Դե թող Փաշինյանը բանով գնար, այդ իր ասած ԱԱՑ-ի պետը որ ասել էր այդ կապան ճանապարհը, Գորիս կապան ճանապարհը ապահովա։ Դե թող գնար, գիտեք ինչ էին անելու։ Գայշտիկը գալու էր, ասեր թաքում է դիպլատ։ Իրան, ու վիդեոով նկարելու էր այդ ամեն ինչը։ Անդե ասելու է տիշտուն, դիք թութակոյարա, դիվ վազել բթակում եք փակաշի։ Վերցնելու են սաղ նկարելու են ու ղժալու են վրեն։ Այդ դրաբար չի գնացել, որտեղ էլի սաղ կյանքը վրեն ղժացել են, հիմա էլ սենց կղժային։ Այդ դրաբար չի գնա, դե տղայր թող գնար, ասում է ապահովա, դե թող գնար։ Թող այդ ճանապարհով գնար, այդ գայշտիկը կանգնացել մի հատ փետը տար գլխին։ Որտեղ ինքը ասում է դա Ադրբեջանա, չէ՞։ Ինքն է ասում է դա Ադրբեջանա։ Այդ դրամայել չի գնացել։ Գախտու գնում են հետևներ։ Արդեն ինքը իր նման է սարքել, ինքը սարքյանքը պատերի տակ շողկերի տակը մանեկ է։ Հիմա ամբողջ ազգն ասում է, որ մեր երկրի մեջ մենք մտածենք, ախպեր, ոնց գնանք Կապան, ոնց գնանք Շորնուղ, ոնց գնանք ընդեր։ Ես մի քանի օր առաջ Սյունիքում էի։ Մի քանի սյունեցու գիտես ինչ օրն եմ գցել։ Հետս քարտեզները տարել էի 37 թվականի։ Այն մեծ խոսածող են ախմախներին մի երկու հոգի կային, որ ասում էին
դե էդի միշտ էլ կողմ էի աշկին ասում էի, դու էլ Փաշինյանը չես անգրագետ արա, որ 2010-ից են կողմ, քարտեզ չգիտի, չի գնում արխիվ, նայի քարտեզը, թե այդ իր ասած Էյվազլին ինչա կոչվել, որտեղ ա եղել, շուրնուխի սահմանը որտեղ, բա գնա արխիվ արա, պետության ղեկավար Բերանս բացել եք տալի, դե գնա արա, գնա մետ նայ արա, 2010 թիվը որն արա, 2010 թիվի ինչ քարտեզ ես, վարչական քարտեզ ասում է, Սերժն Անտուն է, բա դու եկել ես Սերժին մերժել ես արա, խես ինչը բերում ես, ասում է Սերժն արել, ասել, Սերժի շունիկն ես արա, տուզիկն ես Սերժի։ Հայաստանի սահմանները չեն գծվում։ Էդի մեկ հանցագործություն է, բայց ինչի է դա ինքը օրինակ բերում։ Ինքը եկել ասի, որ նա սխալ է եղել։ Ինչի է այդ իր ասած սխալների առածները օրինակ բերում։ Դե թող գնա ասել, բանը ինչ է, շատ հեռու չեմ գնում, 37 թվի Հայաստանի սովետական սոցիալիստական հանրապետության քարտեզը բերի։ Բա դու մի հատ ասի Արծվաշենն ուր է, Արծվաշենն ուր է, Արծվաշենը քո ասած քարտեզներով ուր է այսօր։ Դու հետ ես քաշում զորքը ասում ես, բա Արծվաշենը դուր է։ Այսինքն ինքը խոսում է գիտեք ում հետ, այդ տուպոյ դեբիլների հետ չեմ վախում այդ խոսքից, որ ոչ քարտեզից բան գիտեն, ոչ իրանց գեղից են կոմ դուս են եկել, գեղից հանես դուս կմոլորվի, իր այդ կովի նման։ Երևանի կաֆեներում են։ Ստեվը գալիս են ավտոբուսով գալի մատ կաֆե կարող է այդ գնում են, բայց այդ դրանք ես գնում խոսում ես մարդիկ ասում միշտ եղել է բան, Ադրբեջան։ Դու այս շանթուլա, դու 30 տարեկան ես, հասակդ, քո միշտի վախտը թե ադրբեջանցի ես տեսի, այ դեբիլ, դե արի մի ասա, այդ քո միշտը ո՞րն է։ Ո՞վ է քեզ ասել, քո դեբիլ հերն է ասել, որ էդի միշտ եղել է թուրքական, թե դեբիլ պապը, դե արի մի ասա։ Եթե դու այսօր 30 տարեկան հայվան ես, ու դու ասում ես, որ էդի միշտ եղել է թուրքական, չէ՞ որ ընդ գոնե 30 տարի է հայա, չէ՞ ապրում բոլոր այդ տարածքներում, սկսած ակտեր, ուրեմն դու այդ դեբիլությունը սերունդով է քեզի անցել։ Ասեք ես իմ թորս հələ այսօր 4 տարեկան է, ես կյանքում իան չեմ ասի, որ այստեղ ինչ որ թուրք է եղել։ Ընդհակառակը արդեն հիմիկ բանից պատմում եմ, քարվաճառում, ո՞ս կոմենկով նկարներն եմ ցույց տալի։ Բարշի որ էդի ուրեմն ժառանգական քո մոտ դեբիլիզմ է անցել։ Քո մարդիկ գնացել են դպրոց, քո հերը գնացել է դեբիլի։ Որ քեզ դեցա դասիրակ է, որ դու 30 տարեկան ասես, էդի միշտ թուրքեր են եղել։ Մեկ էլ խոտը էժաներ արածում էին այն ժամանակ թուրքերի վաղտ։ Էդա դրանց լոզունգները չի փոխում, չէ՞ զգում իրանց բանը այդքան է։ Կանաչին էժաներ, մեկ էլ էսի միշտ Թուրքիա եղել։ Всё, անուններ են միջև այսօր բասարքե չարբիսա թակարլու, մակարլու։ Սովորա իրանց լեզուն արա, որտեվ իրանց այլան մեջ այդ թարախը թուրքական, որ սերմա կոչվում, այդ կա ուրեմն, ուրիշ ձև չի կարալնի։ Այդտեղ չկա ուրիշ երկրորդ տարբերակ չկա։ Չհայեր են իրանք, յան եմ ասում եմ, իրանք յաներ են։ Այդ յան ազգանունը որտեղից են վերցրեց բոշացեղերը, ես չգիտեմ, եկան խառնվեցին, լցվեցին, հայերն ըստեից գաղթականի են, որ բանի մեջ ասում է, Սարոյը գաղթականի հոգի ունեն իսկական։ Թռում են, մի հատ վրազետում են հեշտեղը, դրանք էլ լցվում են, 10-ատ 20-ատ երեխա են բերում, տենց այդ բոշեկը շատանում են յան ազգանուններով։ Հետո էլ դու ասում են, ախպետ դե եկել է թուրքերին է։ Հասկանում եք, չի կարա հայետես բան ասի։ Ես վիզս կտրեմ, որ մի հատ հայ, մաքուր հայ, թեկուզ Բաքուն ասի, որ Ադրբեջանինն է։ Չի ասի։ Հայն ասես Բաքուն ինչական է, ասի հայկական է։ Մաթաշովինն է, էսա էնա, իսկական հայը էտա, հասկանում եք։ Էդի հայա, չի կարա հայը ասի, մեր գյուղը թուրքական է, դրա համար ես չհայը ասեց Էյվազլի։ Ոնց բացատրեմ, չի կարա հայի տեսակը, դրանով ենք մենք տարբերում, ես լուրջ եմ ասում։ Իսկական հայի, որ հասես Թիֆլիսն էլ ասելու հայկականը, լուրջ եմ ասում։ Ես չեմ ասում, այդ տենց հա դե տենց չի ասում, հայի, որ հարցես Թիֆլիսը մենք ենք սարքել գնա, նա իսատակը տարերը գրած, էդի հայ տեսակն է։ Լավա վատա էտա տեսակը, բայց եթե նա կարողանում ասի, որ այս մեր հայկական գյուղը միշտ թուրքերին, ուրեմն նա 100%-անոց հայ չի։ Նրա մեջ 100%-անոց ինչ որ բան հոսում է, բայց հաստատ ոչ հայի գեներ։ Հայի գեներ չկա նրա մեջ։ Եթե կա էլ եսին որտե սխալվել է պապու, տատու, հոր, եսին որտե մի ինչ որ ձև միտեղ խաչվել է հայի հետ։ Լավ, սովորական
մարդիկ են այդպես հիմարություններ ասում, սովորական մարդիկ են դա հանդուրժում, չեն լսում փողոցներ, չեն, ինչպես դուք ասացիք, ուղղակի գոռում, բացականչում, թե ինչ է վերնվենում։ Բա ուսադիր կրողներ են։ Ես ասել եմ, բոլոր են աֆիցերները, սպաները, ովքեր կատարել են հայրենիքը հանձնելու հրամանը, իսկ հրամանա հայրենիք հետ նահանջը ուրիշ է։ Մենակ ինչ չասեք նահանջ։ Ասենք Քարվաճարի սպաները, որ թողեցին իջան, հա, եւ այնտեղ, չգիտեմ, բանից, կովսականից հետ բոլորին ես արդեն չեմ համարում ուսադիր կրող սպաներ, որովհետեւ իրանց երթման մեջ այտենց պունկտ չկա, որ եթե հիմա կարողա վաղը Ալիևի փոքրը մի ձև էթա միտեղ ստանա յան ազգանուն նորից, էս մի տղեն հիմա էլ գա նստի իշխանության ու ասի, որ ախպեջան, բանը ինչա, Սևանը այն Դիլիջանից դեպի Իջևան, սենց հետ են քաշվում ախպեր։ Բայց ումա պետք է զինվորը, որ այդ հրամանը պետք է կատարի։ Ումա պետք է բանակը, որ այդ հրամանը պետք է կատարի։ Որ ասում են, բանակին մեղադրում է, լավ անում մեղադրում է։ Եթե ինքը տեսել է, որ բանակը իր դավաճանական բանը կատարում է, ինչա հրահանգը, հա, ինքը պետք է մեղադրի, որ ինքը անմեղ դուրս գա, բա ինչ պետք է անի։ Այո, պետք է գնդակարեն բոլոր նրանց, ովքեր այդ հրամանը կատարել են։ Հայրենիքը հանձնելու հրամանը, դու որ երթում ես տալի, որ հրաման կատարել, չի նշանակում, որ քեզ, ասենք քեզ հրաման տվեցի, պաշտպանում ես դու ասենք ես ինչ գյուղը, մեկ էլ ասում են քեզ հրաման են տալի այդ գյուղի բոլոր բնակչությանը գնդակարի։ Պետք է գնաս գնդակարես։ Դա հրաման կատարել, հա։ Բա մի ամբողջ շրջան, Շահումյանի շրջանը, հաղթանակած շրջան պահել են, 44 օր զոհ են տվել պահել են, ասում են հանձնեք, հոպա, առաջին իրանք են թռնում ընդերից, գեներալիտետն ու բանը, բա էդի դրանք պագոնավոր է, դրանց պագոնները պետք է մտցնես համապատասխան տեղը, բա ինչ պիտի անես, բա մեղավոր են, էդի ճիշտ ասում, էդ մի բանում իր այդ համաձայն եմ, ինքը թուրք շուշավորդի, ասենք, լուբոյ միա թուրք շուշավորդի հրաման տվեց, ինչա թե այդ մոմենտին կախարդական փայտիկը դրա ձեռնապի լսես, հայրենիքը հանձնելու հրամանը չեն կատարում, թող ինձի լոլոներ չպատմեն, գերագույն գլխավոր, հա, հիմա էլ գիտեք ինչ են անում, այդ բանի ծառայողների, որ ՊՆ-ին է ենթարկվել, Շահումյանի շրջանը, հա, հիմա նրանք գնում են, որ մի բան ուզեն, այդ աֆիցեր տները առել են տվել են թուրքին, չէ, գիտեք ինչ են ասում, գնացեք ՊՊ-ից ուզեք, այս էս լկտիությունը եւ բոլորին այդպես կզստնելու են, իրանց խոսքը բանով, լեքսիկոնով ասած, կզողներին կզստնում են, եթե դու պինդ ես չես կզում, քեզ չեն կարա կզստեն, կարա խփեն, սպանեն, գցեն, բայց չեն կարա կզստեն, կզստնում են կզողներին, տեսեք մեզի ինչերով են դատում, չէ, տեսել եք մեկ միասին ցելենք, աշխարհում չլսված բաներով են, չէ, դատում, ինձ կարող է վաղը Սոմալիի բանի նավերի գրավելու բանով էլ դատեն, ասենք, այդպես բան են դրել, որ Հայաստանում էլ ոչ մեկ չի դատվել, չէ, իշխանության զավթում, յուրացում, այդ ի՞նչն եմ յուրացրել, կարող է կախարդական փայտիկը թագում բերե գցել են ջեբս իրաց այդ չեմ տեսել, իմանայի կմցնեի նորից համապատասխան տեղը, բայց ինչ եմ ուզում ասեմ, աբսուրդների երկրում ենք ապրում ենք, հասկանում եք, աբսուրդների երկիրը, ուղղակի մեզ չի նորից եմ ասում, պետք է վրեժ լուծվի, մեր ցեղասպանության հատուցումը, այն որ ասում են, բանը ընդունեց, հա, Սիերա Լեոնը, ես շատ գիտեմ, էլի, մի հատ մեկը ընդունեց, էլի ինձ, կամ, թեկուզ հայտնի երկիր, դրանից ինչ, Ամերիկան ընդունել է, այսօր միտեղ էլի եմ ասել, հնդկացիների ցեղասպանությունը Ամերիկան ընդունել է, ասել է ախպեր, մենք մեղավոր ենք դրանց վերացրինք։ Հիմա ինչ է փոխվել։ Այդ հնդկացիների համար որ չկան, էլ իրանցը չի։ Սենց ռեզերվուարներ են մեր երկու հատ տվել, նարկոտիկը լցում են, պիվել լցում են, դրանք էլ հարիվ ընդ 40 տարեկանում վար են գնում։ Դե ինչ է փոխվել դրանց համար։ Ոչ մի բան, չէ։ Ո՞վ այնտեղ այսօր ժողովրդական լեզվով ասած գույլատելնում։ Այդ ովքեր որ գենոցիդը արել են, ճիշտ է։ Բրիտներն են, մյուսներն են, իսպանացիներն են, մյուսներն են։ Ֆրանսիացիները եւ այլն։ Հիմա այստեղ մեր վիճակն է, ասում ցեղասպանությունը Բրիտանիան։ Հա, վաղը ստեղ էլ կվերացնի հայերի, մի հատ էլ կընդունի որ 21 թվին էր ցեղասպան։ Ընդունում եմ ախպեր ջան։ Իսրայելն ընդդեմ կասի, ես էլ եմ ընդունում ախպեր ջան։ Կարևոր իրանք ստեղ կլինեն այդ ժամանակ, իսկ մենք չենք կլինի։ Հիմա Արցախը վերացնում են, մեկ էլ ընդդեմ Բրիտանիան ինչ որ բան է հասկացնում, մեկ էլ ասում Օ, Բրիտանիան եկավ բոմբերը գցեց, վերացեց Արցախը, ընդդեմ մի հատ շան ոսկոր գցեց, հա, մեր բերանը։
Ցեղասպանության միակ հատուցումը, որ եղել է այս 100 քանի տարի եղավ, այդ եղել է մեր ասալայի գործողությունները։ Ուրիշ հատուցում ընդունել են, չեն ընդունել, այս սատկացող եղել ցխված թուրքի մենակ այդ հատուցում եղել։ Հիմա էլ դա պետք է լինի։ Արի չասիչ ուզում են ասեն ինձի։ Ուզում են թող ասեն գինեկոլոգա, թող թուրքերից ստատկստեն ասեն գինեկոլոգա արշակը։ Ինչ ուզում են թող ասեն հիմա on ինչ ուզում են դնել։ Դրանից ինչա փոխվում։ Ես տենամ ցխված թուրքերի ուղեղները, որ հատուցում է տղու տեղը։ Թող ինձ ինչ ուզում են ասեն։ Էդ է միակ հատուցում, ուրիշ հատուցում չկա։ Թե չէ մեզ հարիվի նման սատկաստելու են պատերի տակ։ Եթե չանենք սատկաստելու են պատերի տակ։ Նորից եմ ասում, եթե չանենք մեզ պատերի տակ, մեր պարզեզներում, մեր տների մեջ սատկաստելու են։ Որովհետև այտենց են վարվում բոլոր նրանց հետ, ովքեր իրանց արժանապատվության, իրանց երեխաների կյանքի, իրենց ազգի, իրենց հայրենիքի համար ոտձգություններ անորեն չեն պատժում։ Իսկ մենք ոչ միայն չենք պատժում, մենք վերընտրում ենք։ Եվ դրա համար մեզ հասնում է։ Փողոցային պայքարը վերստում է կարծես։ Ինչ ունեք ասելու ընդդիմադիրներին, ընդդիմությանը։ Ես ընդդիմադիրներին եւ քննադատում եմ, բայց բոլոր իրանց հավաքներին մասնակցում եմ, մասնակցելու եմ, ինչով կարողանալու եմ օգնելու եմ, որովհետեւ չի կարելի այսօր որևէ շանս բաց թողել։ Դա քննադատում եմ, երբ որ տեսնում եմ ինչ-որ բաներ չի, դա բնական է, դա ճիշտ է։ Իհարկե բոլորի նման ես էլ ուզում եմ, որ դա լինի, ստացվի, բայց եթե իմ մոտ չի ստացվում, ես այսօր չեմ կարողանում անել, չեմ կարող երկրորդին ասել, ինչի՞ չես անում այդ, հա։ Ռեսուրս ունես, ես չունես, այն չունես։ Հա, ես էլ եմ ասում, ոնց եղավ ինքը 25 հոգով բան գրավեց, ինչա։ Ռադիոտուն, հա։ Այսօր խեք մենք 15000 հոգից տե կանգնած ասում եք քիչ է։ Ես էլ եմ քննադատում, բայց չի նշանակում, որ ես պետք է իրանց պատնոշկա տամ։ Չէ, ես գնալու եմ։ Իսկական ընդդիմադիրների։ Եթե հայեր են այնտեղ, որտեվ այսօր լիքը չհայյաներ կան, որ այդպես ընդդիմադիրներ են խաղում, հա, եւ այդ ընդդիմադիր խաղալով նրանք այս նույն յաների բանն է դուդուկտ են փչում։ Ուղղակի էս մետաստազներ են էլի, որ հանգարց էսի ընկավ իրանք տեղը կան սողոսկեն ներս, որ երկիրը նորից վարի տան։ Դրանց մասին չի խոսքը։ Հա, իրանց մեջ է իհարկե, ես այն ժամանակ էլ եմ ասել, հայրենիքի փրկության շարժումը քան է դավաճան դուրս եկավ։ Հիմա կարևորը նույն բաները չկրկնվի էլի։ Հեսա կտեսնենք, եթե ինչ որ մեկը դուրս եկավ, այդ որ ասում են ինչա, անկախ պատգամավոր դարձան բան, Լուսավոր Հայաստան Արման Բաբաջանյանց է, ասես չի հիշացնում ինչ որ բաներ։ Դες որ եկեք ամեն ինչի այո, ընդդիմադիր գործողություններին մասնակցելու ենք, այդ բանը աջակցելու ենք, մեր ուժը ինչքան ներում է։ Առաջարկել ենք անելու, առանձինել ենք պայքարելու, ինչ որ ամեն ինչ պետք է անել այսօր, ամեն ինչ պետք է անել, որ օր առաջ, ժամ առաջ ձերբազատվել այս ռեժիմից։ Եթե իրանք ոտ կհաջողվի, հալա մենք էլ կօգնենք, ինչ է եղել։ Բայց խանգարել, բոլորին անուն դնել, ամեն ինչի դեմն առնել, հա այդպես էլ չենք հասնի ոչ միտեղ չենք հասնի։ Կդոփենք տեղում։ Այդ մեր էգոն է, որ թույլ չի տալիս։ Մեր ամեն մեկը մտածում է ինքը բանն է, Նապոլեոնն է, ինքը գիտես ամեն ինչ գիտի, ինքը հեսա կանի, սես կանի։ Մեկը մյուսին խանգարելու համար ուշներս գնում է։ Մեկս մյուսին խանգարելու համար ուշներս գնում է։ Էդ է, մեր մոտ այդ հենց մեր էգոն դնենք մի կողմ։ Թուրքը գալիս է թքում ով վերեկնես, այդ վաղտ էգո չուշ չենք տալիս։ Բայց ներսում, հա, տեսեք, սպանությունները նայեք, նորությունները կարդացեք։ Ասում է հերու տղա խոսում էի, ոչմ տղեն հանեց, խփեց հոր վզին։ Բայց այդ թուլին, ուրիշ բան չեմ կարող ասեմ, եթե հորը սպանել, ասենք ինչ ասես դրան։ Բայց այդ թուլին դանակը տաս ասես մի հատ թուրք խփի, չի խփի։ Բայց իր սեփական հորը մորթել է, ասենք կարող է 10000 դրամի համար։ Էլ ինչ խոսած այդ մարդկանց մասին։ Ինչ ասես այդպիսի մարդկանց։ Այս քանի օր կարծում եմ բարեկամը փեսեն սպանություններ, մեր աղջկան, ինչ ասես տեսամ։ Դա գիտեք ինչից է։ Որտեվ նույնց եմ ասում։ Այսպիսի իշխանությունները մարդկանց մակարդակը
Հետ իջացնում են ֆեոդալական հետո քարանձավների հեսա կգնան իմ կնիկը քո կնիկն քո կնիկը իմ քուրն է սենց բաներով զեց ամեն ինչ ոնց որ իրաց մոտ թույլատրված է եղել այդ կաֆեներում ուռել են կայֆավատ են եղել ամեն ինչը կարելի է այսօր քո կնիկն է վաղը իմ կնիկն է այդ սա գալու է այդ ալասերությունը այդ ամեն ինչը բերելու են մակարդակը այսպես գցելու են այդ ժամանակ էլ սկսում է նման հանցագործություններ այդ ժամանակ տղեն ասում է արա ես ազատ տղա եմ դու ինձ ասում ես արա ար կողմա հոր սիրտը դանակը Քեզի կտանենք բանում գդատենք եվրոպական դատարանով դու ինձ ասում ես մի ուռի մի խմի մի ես կոմակո այդ դրան էլ ինչ ասրել այսօր կարա մարդը իր ծնողին դատի տա որ ասենք չթողի գիշերը աղջիկը գնա բան ինչա դուրս կարա հանգիստ դատի տա բռնի դատի Այսօր մակարդակից է, եթե երկիրը սենց բացի թողու վիճակ է, ամեն ինչ այդտեղ սպասեք այդ երկրում, ամեն ինչ։ Ասած մի արասե, վաղը ինչ, կարծում եք այդ բանից, չեմ ուզում ասեմ, ասես էլ ոնց որ թշնամին կլսի ու կօգտագործի, չեմ ասի, չէ։ Չեմ ասի։ Եվս մեկ անգամ ձեր խոսքը պարոն Զաքարյան մարդկանց, ովքեր դե ցուրտ է, դե բան չի փոխվելու Դե դուրս չեն գալիս, դե Սյունիքն է, հո Երևանը չի, դե Գեղարքունիքն է, հո Արարատը չի, դե մեր տունը չի դեռ, դե մեր եղբորը չեն սպանել, մեր ամուսնուն չեն սպանել, մեր բարեկամին չեն սպանել, հենց նստում ենք տունը։ Այդ մարդկանց ինչ ասեմ, ասեցին ես, մի տարի ասում եմ էլի, հա, ինչու պետք է դուրս գան փողոց։ Դու գնա հայլու դեմ կանգնի ու հարց տուր, ասա դու ինչ ես անում դրա համար։ Բացի խոսալուց, բացի բիսեդկեքում, տունը, զոնքաջիտ հետ բամբասելուց եւ այլն, դու ինչ ես անում։ Որպես տղա, ես խոսում եմ երիտասարդ, նայեք, մենք այն որ ասում եմ ոտի ձեռից ընկած, արդեն մազերները սպիտակ, ձեռներս չի աշխատում։ Ես հիշում եմ ինձ երիտասարդ ժամանակ, հա, այսօր էլի այդ օրինակը բերել եմ։ Այն Երևանի հրապարակում, որ սովետական բանակը ուզում էր մտնել գարի Երևան ջարդաներ։ Ոնց էին այդ ջահել երեխեքը 15, 16, 17, 18 տարեկան քարերով դուրս էին եկել այդ տանկերի դեմ, չէին վախում։ Այդ տանկերն էլ կրակում էին, կրակում էին։ Այնտեղ ճիշտ է եկան են Աշոտ Մահաչարյանը, մեկ էլ Գեղամ, ինչ է այսօր քաղաքական գործիչ է։ Այն ժամանակ քաղաքապետ էր, Գեղամ, կարես հացնել ձեր մոտ։ Գեղամյանը, հա։ Հա իրանք եկան ասին ռուսը չի կերակի այս կողմեկով Բայց ոչ էին ռուսը կրակում էր եւ BTR-ից եւ տանկ կար այնտեղ, քանի հատ BTR էր 30 քանի հոգի մարդ մահացավ, եթե չեմ հիշում, 34 էին ասում այն ժամանակ, կարծեմ 26-ը այդտեղ, 6-ն միջև այդ կայարանում էր եղել։ Բայց նորից եմ ասում, այսօր մեր հային եկել են աշխատանք գործի տեղը գլխից էս դրել են կրակել են։ Քանի հոգի եք տեսել այսօր կանգնած, ասենք եվրոպական, ինչ ունենք թե այդ պորնիկներից, եվրոպական միության շենքեր մենքեր ունենք, չէ՞, այդ պորնիկներից։ Այդ պորնիկների, ասենք, բանի տեսել եք, ասենք, Դավիթ Սահակյանը գնա հիմա իրան ընդես ճղի ասի, ու հայ է խփե։ Չէ՞, գնում է, չէ՞, Մոսկվայի բաներ անում, կամ մյուսը, տեսել եք դες բաներ։ Հələ Դավիթ Սահակյանը հիմա իրանց է չի, չէ՞, մի ուրիշի անունը ասեմ, լավ, ով կա անդե իրանցից։ Տեսել եք գնան իրանց ճղեն։ Այն բանը սուտ Աբաջանի սուտ պապիկ բերողը մյուսը մի վաղ ակտիվիստ է չէ ընդ մի հատ մեկի շան պոչը տրորում էր հելնում էին փողոց բանեն են Երևան այգին ինչա բանի դեմի քաղաքապետարանը հիշում եք որ այն աղջիկեք են BTR ասել ջարդում էին այդ բանը հիմա իրանք են մենակ ընդեղ ման գալի ասեմ քեզ ես մի անգամ էլ չեմ եղել այդ այգում հենց իրանք ովքեր որ ջարդում են ասում են այս այգին մի սարքեք Վարդանյաններն են չէ սարքում այդ այգին Այս ժամանակ բաններ Տարոն Մարգարյանը ինչ ասես ասեն հիմա երբ գնաս իրան կնդեն Հյուսիսային պողոտա ովքեր են այսօր Հյուսիսային պողոտայում երբ գնամ ընդ ԿՊԱ-ականները գուլատ են ելնում կաֆեներում նստած եւ այլն բա դե դու չգնա բանն ասարկել էդի չէ կոչերն ասա դե դու չգնա այդտեղով չանցնեն մի շրջանցեն էй գնան կոնդի են փուճուր են տներով բանով են ասում են չէ հնությունը պիտի պաշտպանվի Այն կոնդի բաներով թողիչն են ներքև։ Ինչ են գնում այդտեղով քայլում։ Ինչ է Մերկելին վերցնում առաջին տանում այդտեղ։ Մենք քանորուտի եթերում ենք։ Հա։ Հայկան Շովակիմյանը գրում է հերիքապանի կատարած է։ Տպավորություն որ ինքը այս երկրում չի ապրում։ Այսինքն գուցե այս երկրում չի ապրում, Հայաստանում չի ապրում, տեղյակ չի որ իշխանասարում ադրբեջանցիները հայերին են ծեծել։
Շուշիում սպանել են քաղաքացիական անձ, Շուշիի մատույցներից։ Ասենք Գորիսկական ճանապարհով այսօր չեն կարող գնալ, Դե ինքը սովորել ենք ուզում եմ ասել նստի Արծուն Հովհաննիսյանը ու ասի որ ամեն ինչ լավ է։ Այդ շիշուին որ սպանել է, դա տենց էլ պիտիլներ, դա չի մերել, դա տակտիկական սպանություն էր, տակտիկական նահանջի նման բաներ, դա տրուբեն պիտի փոխեն, տակտիկական այդ տղուն պիտի խփեին։ Մտածված բան արխային դերեկի տեղ է, պանիկա չենք տարածում։ Հəլտենա վաղը քանի օքու են գտնելու որ գնա անդե գործանի։ Քանի օքու կարան համոզեն որ գնա անդե արխայինա գործանի։ Կամ վաղը սունեցիները, այնօր Գորիսում բենզին եմ լսում, ցույց է տալի բենզականոնքի աշխատող ասում, հրեն թուրքերը, մատով ցույց է տալի, Սարի գլխին իրանց պոստը։ Գորիսի մեջ այն սկիզբ բենզին եմ լսում, մատով թուրքին է ցույց տալի։ Իսկ թուրքը այդտեղից մինիմում 200 կիլոմետր է կողմեր։ Չէ, իմ թիրախները չեն լեն։ Դուք բանանակը որովհետև այդ բանը դուք եք այդտեղ բենզին լսում, այսինքն մեզանից յուրաքանչյուրով այդ բանը է կարող։ Հա, ինչի որ տեղափոխում ես, չես մտածում, ասենք, զինվորական մեքենայով ցերեկը երասխով չեն գնում։ Չէ՞։ Վեդիով են գնում։ Այսինքն մեր երկրի մեջ տեղաշարժվելուց պիտի մտածես։ Կարող ես տեղը գնեմ Թուրքի ձեռը, կարող է այնտեղ Թուրքի նշանառության տակ գնեմ։ Հիմի պանիկա ով է տարածում։ Մենք ենք պանիկա տարածում։ Դե այդ ասողին ես հրավիրում եմ, թող վաղը գնա կապան։ Բայց իր հետ վերցնի մի հատ զինվորական տղա, որ ասենք, հա, կարող է կանանց երեխաների բանի այս պահին ձեր չեն տալի։ Օրինակ ես չեմ կարող գնամ կապան։ Ես այդ ճանապարհով չեմ կարող գնամ կապան, որտեղ ես գարանտիա չունեմ, որ կանցնեմ այդտեղ։ Որ ինչ չեն բռնի, չեն ձերբակալի, հետախուզում կա կտանեն, որպես ես շատ գիտեմ, 16 թվականին հետախուզում էին ասել, ես ինչ էին ասել։ Ես վստահ չեմ։ Հա, որպես այն ժամանակ իմ գործունեության արդյունք, բայց այդ ասենք, իսկ իր համար ինչ կա, իր ինքը կասի պանիկա մի տարածի, իր մարդուն չեն բռնում, իր մարդը կարող է բանը ինչա։ Լոս Անջելեսում։ Հա, Լոս Անջելեսում, հա, դե վտանգավոր անդե շատ, վտանգավոր երկիր է։ Քանի որ Արծուն Հովհաննիսյանին անդրադարձակ, որպես փորձագետ նրա դիմելու է քննիչ հանձնաժողովի այսպես կազմում։ Ասում է ինքը նյութեր ունի, որոնք որ երբ հրապարակայնացվեն կամ ներկայացվեն քննիչ հանձնաժողովին, այնպիսի բաներ են բացահայտվելու, ում ես լսում։ Քննիչ պատասխանում է դարձ։ Ինչ քննիչ հանձնաժողով։ Այս իշխանություն օրոք, ինչ քննիչ հանձնաժողով ինձ ասեք։ Կլինի ես վաղը մեր դատին ես նստեմ դատավորի տեղը։ Ես որոշեմ Ախոյանը, Իսոն, ասենք Չոբանյանն ու Չախալյանը մեղավոր։ Եթե ես էլ եմ քննիչ հանձնաժողովը, դատավորը, այդ 4-ից դատեմ։ Իրանք էլ հետս լավ կլինի, որ կարող եմ մեկին ուզենամ դատեմ։ Կլինի դες բան, ես դատեմ իմ 4 ընկերներին, որոնք իմ հետ դատվում են։ Ինչ քննիչ հանձնաժողով։ Արծուն Դավիթ Տոնյանին է դրեք այդ քննիչ հանձնաժողովում, պատրոն Դավիթին դրեք, Փաշինյան Նիկոլին դրեք, ու ընդ բանին ինչա։ Ով կայլ ընդել, մի երկու էլ բա հիշացրեք իրանց։ Դրանց սաղին դրեք։ Հա։ Ախր հա, բանի Քոչարյանն ինչ էր անունը։ Անդոն։ Հա, Անդոն։ Հա, իրան էլ դրեք ու պրծ։ Կլինի լավ քննիչ հանձնաժողով, շատ անաչառ։ Կարա Եվրոպայից էլ մի երկու հոգու բերեն, Պակիստանից մի 3 հոգի։ Ինչ ա եղել։ Թուրքիայից թող հրավիրեն, վերջը հարևանություն անելու ենք թե չէ։ Քննիչ հանձնաժողովը, գիտեք ինչքան ինֆորմացիա կտան։ Այ ոնց որ խեղկատակություն է էսի, մի հատ կոմեդիա ենք նկարում, տրագիկ կոմեդիա է, հասկանում եք։ Չգիտես ծիծաղես թե լաց, լուրջ եմ ասում, սա տրագիկ կոմեդիա է։ Ամոթել է ախր, այսքան էլ խոսում ենք, ճիշտ է, եթե մի հոգի, երկու հոգի էլ արտանում են, իսկ փաստը մնում է փաստ արտանում են, որտեղ նո ասում եմ, այն օրը Սյունիքում մինիմում 3 հոգու ես եմ արտացել, վերջում ասում են, բայց սրանք սրիկայինները չենք իմացել, որտեղ ասում եմ, այս օբյեկտը ես սարքել եմ 2008 թվականին, չէ, ու հիմա ասում է, ուզում են ասֆալտ անեն կառավարությունը, մի հատ լագոտ կա խանգարում է։ Ասում կառավարությունը ստե որոշել է ասֆալտ անի, ու ինչ որ մեկը կարող է կառավարությանը խանգարի, հա, դες բան պատկերացնում եք, էլ մի հատ լագոտ կա որ խանգարում։ Ասում 2008 թվին ձեզ խանգարել են, չէ, 10-ին խանգարել են, չէ, այս օբյեկտի կեսը Սաշիկին է, չի, չէ, ո՞նց կլինի դες բան համար։
Դες բան էլ դու մա 2010 թվականին օբյեկտ եղել է որ կես է Սաշիկինը չի Ես ուզում եմ ստեղ հրավիրեք բոլոր նրանց ումից Սաշիկի վերցած կեսը հետ է տվել հրավիրեք թող մեկը գա ստեղ խոսա ասի որ այդ իմ տան էս իմ բիզնեսի էս ինչը կեսը էս ինչներ բերել են ինձ հետ են տվել բերեք բայց սա ասում են աշխարհի կեսը ասում են այդ մարդը բան արել չէ վերցել է դե բերեք մեկի նստասեք որ հետ են տվել ասա այդ կեսը ուղիղ կեսը 50% են չի ասում այդ 50% հետ են տվել ախր ինչքան կարելի ասենց մարդիկ ոնց ասեմ էլի Այն օրը մեկը կոմենտարի է գրել ասма հələ դրա ձերի մատանին ու դրա ժամացույց այսինքն այսօր մատանի ժամացույց ունենալը դա ինչ որ բան է նշանակում հասկանում ես դե հասկանալի է ինքը կյանքում չի իմացել ինչ բան է մատանի կամ ժամացույց ինչ է անում Արոդը կուկուրիկուն լսե հելելա իգունը մու կովորեկելա բա գնացել է գնել է նա զարմանում ասма հա Հասիկն կրիտերիա գլխակից դնում ասում են գլխակա դրե ասացի իմաստի մասին մեկը կոմենտարը չի գրում որ այս ինչ բանը ճիշտ չի ես ասում կամ ասում են մազերը մորուքը էս աշկը էս կոմենտում հդմը չես տվել բան ռեստորանը տվել են թուրքին վարված ես գիտեմ որ դու վարված ես քո հորը մորն էլ տան թուրքին վարված չես լինի Կարող քեզ էլ տան վարված չլնես, եթե հետևդ լավ վազելին քսած լես, բայց հա, կնդն դե չի ունենա դες բան։ Ախր դու որ ասում ես քո ասածի մեջ հասկանում ես քո ասածի։ Ասում ես ռեստորանը տվել են թուրքին վարվածա խոսում է։ Այդ աշճանի դեբիլոիդների բանա ինչա շրջապատի մեջ է։ Դեբիլոիդ հասկանում ես։ Հդմն չտվեցիր, ասма նեղացել, դե շուշիս հդմն բերեք տվեք, արա, քարվաճարիս հդմն բերեք տվեք, արա, այդ մարդուն, այդ մակարտակի մարդուն ինչ ասես, այդ մարդուն ինչ բացատրես, կամ ինչի ժամանակ ծախսես դրան մարդ սարքես, ոնց էշ ծմել են, հենց էշ պիտի սատկի է թայնի, իրանցքի իրա եգորդ պակալենին չի հիշելու, Տես մարդկանց իրանց երկրորդ ծերունդը էլ չի հիշում։ Այսօր մենք ոնց ենք այդ մեր պապերի գերեզմանները սարքում, կանաչապատում եւ այլ, չէ՞, մեր պապերն են պատմում ենք իրանց մասին նկարել, բայց այդպես մարդիկ որ մեռնում են, իրանց երեխեքը մոռանում են իրանց։ Մոռանում են։ Դրա համար իրանք չեն մտածում, որ այսօր հադրութի մարդիկ կսկծում են իրանց գերեզմանները, տունը չի մնացում, իրանց գերեզմանները դու հասկանում ես ինչա դա նշանակում։ Բայց իրանց արմատները, իրանց ամեն ինչը մնացել է այնտեղ։ Արմատախիլ են արել, այս մարդկանց բերես թե զարմանում են ինչ են բողոքում։ Արմատախիլ են արել, դարերով այդտեղ ապրել են այդ մարդիկ։ Եվ ով է արել։ Յաները։ Շնորհակալ եմ, որ ուզեցիք մեր դարերը։